Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով այսօր բարձրացրեց գազի, ինչպես նաև էլեկտրաէներգիայի սակագները հուլիսի 7-ից բնակչության համար 1 խորանարդ մետր գազի սակագինը բարձրացել է 18%-ով, մինչև 156 դրամ, իսկ խոշոր գազասպառողների համար 14%-ով։ Էլեկտրաէներգիայի սակագնի թանկացումը մեր բնակչության վրա կրկին կտարածվի հուլիսի 7-ից։ Էլեկտրաէներգիայի ցերեկային սակագինը կսահմանվի 1 կիլովատժամը 38 դրամ, իսկ գիշերային սակագինը 28 դրամ։ Մինչ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նիստեր անցկացնում գազի և էլեկտրաէներգիայի սակագների վերաբերյալ շենքի դիմաց եկեք կասեցնենք գազի սակագնի բարձրացումը նախաձեռնության մոտ 20 անդամներ բողոքի ակցիա իրականացրին։ Նրանք պահանջում էին, որ իրենց թույլ տան ներկա գտնվել նիստին։ Մոտ 300 դիմում ենք ներկայացրել քաղաքացիների կողմից, որոնք ուզում են անպայման ներկա լինել այս գազի գնի հետ կապված քննարկումների։ Ոչ մի պատճառաբանություն չկա։ Այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստին չկարողացան ներկա գտնվել նաև որոշ լրատվամիջոցներ, այդ թվում նաև ԱՄԵԿ Plus հեռուստաընկերությունը։ Պատճառը հավատարմագրված չլինելներ։ Բողոքի ակցիայի մասնակիցները հանձնաժողովի շենքի մոտի ձեռթով շարժվեցին Բաղրամյան 26, ակցիան այնտեղ շարունակելու։ Քանի որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ինքը հանդես է գալիս որպես կամակատար մարմին, այսինքն նա չի արտահայտում հանրության շահը, ուստի գիտենք ում կամակատարն է եւ եկել ենք այստեղ, որպեսզի պահանջենք այն մարդուց, այն անձից, ով դրդում է պարոն Նազարյանին կատարել սակագնի բարձրացումը գազի եւ էլեկտրաէներգիայի, պահանջենք, որ այս հարցին հրատապ լուծում տա։ Ակցիայի մասնակիցները նամակ փոխանցեցին Սերժ Սարգսյանին։ Պահանջում ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հրաժարականը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սևակ Մեսրոպյան, IPF։